Տարզան Ողջույն բոլորին, ձեզ հետ են Մարիան եւ Սուրենը, The Tripping Couple-ը, եւ մենք վերջապես մեր երազանքների ուղղությունն ենք ընտրել՝ Մալդիվները։ Մենք այստեղ ենք բացահայտելու Մալդիվների տեղական կղզիները։ Պատրաստ եք։ Գնացինք։ Մալդիվներն ունի ավելի քան 1200 կղզի, բայց միայն մոտ 200-ն են բնակեցված։ Շատ զբոսաշրջիկներ ընտրում են ռեզորտ կղզիները, իսկ մենք ընտրել ենք տեղականը ավելի մատչելի իրական ու արկածային ճամփորդություն ունենալու համար։ Այս ճամփորդության ընթացքում մենք այցելել ենք 7 տեղական կղզի։ Իսլամը երկրի պետական կրոնն է, դրա համար կան հատուկ լողափեր լողազգեստով լողալու համար։ Կղզիների շուրջ լողալը ընդունված է փակագուստով, իսկ ալկոհոլ չկա։ Ճիշտ է, մշակույթը մի քիչ կոտրված է, բայց բնությունը պարզապես անհավանական է։ Անիրական կապույտ ջուր, սպիտակ ավազ եւ արմավենիներ ամեն կողմում։ Բարի գալուստ, Մալդիվներ։ Այս վլոգում ձեզ կպատմենք Վավու աթոլի, Ֆելիդո եւ Թինադո կղզիների մասին։ 3 օր Ֆելիդոյում եւ 1 օր Թինադո կղզում։ Կամ Մաֆուշին լքելու ժամանակը եկել ենք նավահանգիստ իրենց, այնտեղ գրված է Մաֆուշի, այստեղ հովին սպասում ենք մեր հանրային նավակով են գնալու, որը մեկ անգամ է աշխատում օրը։ Տեսնենք ինչպիսի նավակ է լինելու։ Ահա գալիս է հանրային ավտոբուսը, նավը, որը մեզ կտանի մեկ այլ կղզի, public boat, որը մեզ կտանի մեկ այլ։ Չի կանգառը Ֆելիդոյում է, այսպես կանգնել, ժողովուրդը իջնում է, իսկ մենք մնում ենք։ Այս կղզում ոչ մի բան չի աճում, ամեն ինչ բերում էին մալերից, կոկոս, բանան, ծաղիկ, մաղիկ, կարտոֆիլ։ Կոկոսի պայմակը, կոկոս։ Ֆանտա էլ չէր աճում։ Ռոսկո ոչ մի բան չէր աճում ստեղ։ Աճոր կանգառը Թինադոն է, մերը սրանից հետո է։ Եկել ենք մի վայրի կղզի, որը կոչվում է Ֆելիդո։ Այնտեղ մի հյուրանոց կա, որը եկել ենք, բայց մարդ չկա, որ մեզ դիմավորեն։ Բայց մենք արդեն սիրեցինք այս կղզին, որտեղ այն վայրի է։ Բարի օր Մալդիվների մեր հյուրանոցային համարից։ Տուկ Սուրեն։ Ողջույն։ Ներս համեցի մեր Մալդիվների հյուրանոցային համար։ Մեզ դիմավորում է միանգամից մեծ սանհանգույցը։ Այստեղ ունենք մեծ անկողին, ինչպես տեսնում եք աշխատասեղան, պահարան եւ մի անգամից այսպիսի պանորամիկ հրաշք տեսարանով պատշգամբ դեպի ծովը եւ ծովափը։ Այո, մեր հյուրանոցը գտնվում է ծովի ափին, հենց մեր առջև մեր սրճարանն է, որտեղ նախաճաշում ենք։ Եկել ենք այս կղզու միակ եւ անկրկնելի սրճարանը։ Այստեղ կարանք նստենք։ Առավոտը բացվում է այսպիսի տեսարանով, այսպիսի նախաճաշով։ Այստեղ Սուրենը մեզ համար հացն է տապակում, տոստանում։ Հաց տապակող Սուրենն եմ բարև ձեզ։ Այստեղ կարող ենք մեզ համար սուրճ պատրաստել։ Այսպես։ Դուրս ենք եկել զբոսնելու, այստեղ պալմաների անտառ է։ Տարածքում կա նաև լիճ, այո, փոքրիկ կղզու վրա, փոքրիկ լիճ։ Ահա եւ այդ լիճը։ Եկել ենք Բիկինի բիչ, ինչից հասկանանք, որ բիկինի է, լրիվ 4 պատով փակված է։ Ակամ տրակտոր են բերել, երևի որ ցայից են գնանք։ Այսպես։ Hello. Armenia. Armenia. Tarzan. La Mikçel. Lava. Suren. Zıt karım tanım tum pahem. This la picnic.
Մեկնորսները առանց կարգի վրա որևէ բան գցելու դնում են ձկներ։ Մի քանի վայրկյանում, մի րոպե, սամով կպկնի։ Նայք։ Ցույց տարայի մեջ։ Ու նորից։ Բռնեցել է։ Քեզ կան։ Մտավ։ Դե շարժվի տեսնեն կարողանում ես քայլել։ Ահա։ Ծանրավաց ֆորսիր։ Մի հարմարվում է նա մեջը։ Բոլոր լոկալ կղզիներում, ավելի շուտ երևի բոլոր կղզիներում կան շատ լավ ֆուտբոլի դաշտեր, խաղապարակներ, վոլեյբոլի տարածք եւ այլն, մի խոսքով սպորտի հետ կապված լավ կազմակերպված է այստեղ ամեն ինչ։ Մեր հյուրանոցի աշխատակիցը այժմ մեզ տանում է նավահանգիստ, հետևացած, որ այնտեղ կան շատ շնաձկներ, մենք համաձայնեցինք եւ միանգամից նստեցինք մեքենա։ Ահա եւ այստեղ շատ շնաձկներ կան, ահա։ Այստեղ քնած են բոլորը 30-ից ավել են, ահա։ Այստեղ իրենց խաբեցին, ջուր լցրեցին, իբր ուտելիք են լցնում, բոլորը հավաքվեցին։ 1, 2, 3 Շատ են, դրանք էլ էին կերի հետևից եկե։ Սիրուն եք դուք, հա։ Տեմ ձեզ։ Բարի օր, օրը սկսում ենք ճամփորդությամբ։ Այսօր այս նավակով գնալու ենք Թինադո, մեզնից այդքան էլ հեռու չի, այս դիմացի կղզու հետևի կղզին է։ Տեսեք այսօր եղանակը ինչ լավն է, այսպես։ Սա ես եմ, սա իմ ամուսինն է, մենք այսպես նստած ենք նավի մեջ եւ գնում ենք Թինադո, վայելելու մեր օրը։ Welcome to Tinado! Այո, մենք վերջապես Թինադոյում ենք, իմ ամենասպասելի կղզին էր։ Սա, այսպես պոպոշիկ կղզի է Թինադոն։ Այստեղ կան ընդամենը 2 տեղացու տուն եւ արդեն մնացածը հյուրանոցներ են։ Ցավոք չենք կարող մնալ, քանի որ բոլոր հյուրանոցները զբաղված են։ Feed me. Ապա մի նայեք ֆուտբոլի դաշտը Թինադոյի։ Ուղղակի սենց ֆուտբոլ չեմ սիրում, բայց խաղալս եկավ ստե արդեն սենց։ Շատ սիրուն ինքն է Թինադոն, այստեղ Մարիան է, քայլում է։ Շոկ է, շատ շոկ է։ Եկանք հյուրանոցի տարածք, որտեղ առաջարկում էին այս լողափին 1 մոկթեյլ եւ 1 սուրճ, Wi-Fi, 2 սամբեդ եւ սրբիչներ միասին, ընդամենը երկուսս միասին $25։ Մենք որոշեցինք վերցնել այն եւ 2 ժամ այսպես 2, 3, 4 ինչքան կուզենանք հանգստանալ։ Եվ մենք լողում ենք այս հիասքանչ ափում։ Այն կողմում ռեզորտ կղզի է, Սևան Բեկանի։ Ինքը այդ ռեզորտից է երևի սուր։ Հիմա սուրճի ժամն է։
Hello guys, ինչպես եք? Մարիան եւ Սուրենն են կապի կրկին։ Պես տեսնում եք արվել ենք, վառվել ենք մի փոքր։ Ես ինձ այսպեսի բաց հագուստով շրջում եմ։ Մեզ ասել են, որ օքեյ է, հանգիստ եղեք, բայց որ հանգարց մեզ կտրատեն, ասեք այդ տղայից պետք է հարցնել, ինչու այսպես եղավ։ Վերջապես եկանք, շարքեր արդեն եկել են ժամը 1:30-2-ն է, բայց այստեղ նկարահանում են անում։ Ահա, շնաձիկները եկել են, մեզ չեն թողնում ափին մոտենանք։ Այ, այսպես այստեղ կաֆեչկա է, որտեղ գալիս են դրոնով շուտի համար, եթե դուք չունեք դրոնով շուտ, դուք չեք կարող մոտ գնալ, մոտակայքում կանգնել, պիտի կանգնեք այստեղ։ Սուրենի դեմքից եւ իմ դեմքից պարզավ, հետո շատ է ուզում է սա ափը, բայց թույլ չեն տալիս մոտենալ։ Գտնել ենք թաքնված սամբետ, այսպես սիրում։ Եկավ ժամանակը լքելու մեր Ֆելիդոն, այս հիասքանչ կռապիկներով ափը և շարժվելու առաջ։ Ահա մեր վարորդը մեզ տանում է դեպի նավահանգիստ, քանի որ մենք պատրաստվում ենք լքել Ֆելիդոն։ Ֆրանկցինադոյում այնտեղ Սուրենն է վազում է բանկով Մալդիվս, որպեսզի այս նավի գումարը հանի, որտեղ գումար չունենք։